Ստեփան Ակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նրան եւ խաղողի չոր, կիսաչոր եւ աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերտաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփան Ակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս եւ այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։ Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է Արարատ Հոլ ռեստորանից։ Բայց նախքան կերակուրը պատրաստելը, ես ուզում եմ հիշեցնել, որ մեր հաղորդման հովանավորն է Ստեփան Ակերտի կոնյակի գործարանը իր բազմազան եւ համեղ գինիների տեսականիով։ Խմեք գինի Ստեփան Ակերտի կոնյակի գործարանի արտադրանք, բարեկամներ։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ես հյուրուն եմ եւ իմ հյուրն է Հակոբ Հակոբյանը, որը աշխատում է Արարատ Հոլ ռեստորանում որպես խոհարար եւ որը անդամ է հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության։ Հակոբ ջան, բարև։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես, Հակոբ։ Դուք լավ, լավ, շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիր, եւ շատ շնորհակալ եմ, որ հիանալի այս կերակրատեսակը, որով պատրաստենք, համաձայնեցիր, միասին պատրաստենք։ Ինչ ենք պատրաստելու, Հակոբ ջան։ Այսօր մենք պատրաստելու ենք կարշմ ճաշատեսակը, որը ընդունված է Վայոց ձորում, տարածաշրջանում, հիմնականում Վայքում եւ իր գյուղերում։ Լավ, անցնենք բաղադրությանը։ Ունենք կարշմ, ունենք կաթ, բլղուր, նախորոք հաշված լոբի, ընկույս աղացված կամ կարելի է ծեծված։ Ցանկալի աղացված։ Ցանկալի աղացված։ Նախորոք հաշված սիսեր, ներողություն ոսպ եւ սիսեր եւ ալյուր։ Ինչպես ենք պատրաստելու։ Կարշմը մի քիչ դառնոտ բույսը։ Այո։ Իրեն նախ պատրաստելուց առաջ մի անգամ պետք է երացնել եւ ջուրը թափել։ Մենք արդեն երացրել ենք եւ ջուրը թափել։ Որպեսզի դառնությունը թեթևանա։ Եվ նորից եփում ենք երացրած ջրով։ Եփենք։ Ավելացնում ենք կարշմը։ Չհետաքրքիր անունը կարշամ։ Ահա, բույսը նաև այստեղ կա, չէ՞։ Մենք կարող ենք նաև ցույց տալ բույսը բնական տեսքով, այսպիսի բույսը եւ տերևներով։ Սրան հավաքում են, հա, հուսում են ավելուկի նման, չորացնում են, չէ՞։ Ձմ կարելի է եւ կտրտած չորացնել, կարելի է եւ հուսած չորացնել։ Շատ լավ։ Այս բույսը աճում է հիմնականում սարերում, դաշտերում։ Սարերում, դաշտերում։ Եվ հիմա ի՞նչ ենք անելու, ի՞նչ ենք պատրաստելու նախապես։ Մենք սպասում ենք մեր կարշումը մի քիչ փափկի, ինքը երբ կիսա երբ ցանկված դառնա։ Այո։ Հետո կավելացնենք ոսպը, բլղուրը, եւ ինչպես նշեցինք, մենք նախորդ ունենք խաշած լոբի ու սիսեր։ Լավ։ Ավելացնում ենք այդ։ Իսկ ընկույզի հետ ասացիր մի նախնական զրույցում, որ ինչ որ բան պետք է խառնենք։ Ընկույզը բացում ենք կաթով։ Ընկույզը բացենք կաթով, միջև խաշվի կարշմը։ Որպեսզի թանձր զանգված ստանանք, ավելացնում ենք նաև այուր։ Բավական է այսքան ընկույզը։ Շատ է, մեկից։ Շատ է։ Հիմա ալյուրով, հա? Այլուրով. Իսկ ալյուրը բոված ալյուրա, թե սովորական։ Ոչ, սովորական։ Սովորական ալյուրը։ Այո։ Բացենք, այսպես, բավական է ալյուրը։ Մի քիչ էլ։ Մի քիչ էլ։ Խառնենք։ Հիմա պտի կաթով բացենք, հա? Այո։ Այս ճաշատեսակի մեջ պարունակում է, ինչպես նշեցինք, ընկույզ։ Որքան ընկույզը շատ լինի, այնքան համեղ կլինի ճաշատեսակը։ Դե մի քիչ ավելացնենք, Հակոբ ջան, որ համեղ լինի։ Մենք կարող ենք արդեն ավելացնել ոսպը։ Ավելացնենք ոսպը։ Ոսպը կարող ենք չեփել, թրջել եւ թրջած պահել, 6 ժամ թրջել։
Բլղուրը։ Հակոբ ջան, սա այն դասական վիճակն է բաղադրության, որ միշտ պատրաստում են, բայց նաև կարող են որոշ սիսեր կամ բացակայի կամ բանը, հա։ Լոբի, կարող ենք լոբի չգցել, կաթով չբացել, սովորական ջրով երաթրած։ Այսինքն տաբերակները նույնպես գյուղերում պատրաստում են, անում են։ Այո։ Շատ լավ։ Սպասում ենք միջև մեր կարշումը փակի։ Հակոբ ջան, ոսպը արդեն պատրաստ է։ Ոսպը արդեն պատրաստ է։ Ավելացնում ենք սիսերը։ Այո։ Սիսերը արդեն խաշված են նախորոք։ Լոբին։ Լոբին։ Մեր հեռուստադիտողներին նշենք, որ սա երկար եփող, երկար պատրաստող կերակրատեսակ է, չէ՞։ Կարժումը հատկապես, եթե չորացած է, եթե չորը աշունը արդեն հուսել են, չորացրել են, երկար դի պատրաստի, որ լավ փափկի։ Եվս եւ վերջում պետք է ավելացնենք կաթի ու պոպոկի լուծույթը։ Կաթի ու կույզի էս խառնում, մի քիչ ալուր լցրես, ինչ չէ։ Ալուրը կիևի ու կերակրատեսակը կպատրաստվի։ Մենք արդեն այսպես մաքրենք, որ ցույց տանք մեր հեռուստադիտողներին, թե ինչ տեսք է ունենալու կերակրատեսակը։ Հիմա կարող ենք ավելացնել ընկույզի ու կաթի լուծույթը։ Խառնում ենք։ Եվ ինչպես նշեցի, աղն ու կարմիր բղբեղը անում ենք վերջում, որպեսզի հիմա անգույզը մի քիչ եփվի։ Հիմա թողնում ենք մի քիչ եփվում է աղն ու բղբեղը վերջում։ Աղն ու բղբեղը վերջում, եւ նաեւ սխտոր։ Չէ՞։ Սխտորով ըստ ճաշակի։ Հակոբ ջան, ինչ վիճակում ա։ Մեր կարշումը արդեն պատրաստ է։ Մեր կարշումը պատրաստ է։ Մենք էլ պատրաստ ենք ճաշակելու, Հակոբ ջան։ Սիրով։ Մնում է ավելացնենք կարմիր բղբեղը։ Իսկ ես անջատեմ։ Ահա, անջատենք։ Կարմիր բղբեղ ենք ավելացնում։ Կարմիր, բայց ոչ կծու բարեկամներ։ Դուք տեսաք, թե ինչքան ավելացրեց բղբեղը, հանկարծ դուք կծու բղբեղ չավելացնեք այդքան, ուտել չի լինի, չէ՞, Հակոբ ջան։ Կարմիր, քաղցր բղբեղ։ Եվ նաև դա մի քիչ արդեն բան, ըստ ճաշակի։ Ըստ ճաշակի։ Իսկ սխտորը ես կտրատեմ, որ հետո սխտորը դի ավելացնեմ, չէ՞։ Սխտորը ավելացնում է ամեն մարդ իր։ Հա։ Լավ, ես իմ բաժինս կավելացնեմ, Հակոբ ջան, դու էլ քոնը, հա։ Եվ աղը ամենավերջում։ Մեր կարշումը լիովին պատրաստ է։ Եվ մենք էլ պատրաստ ենք համտեսելու։ Մենք էլ պատրաստ ենք համտեսելու։ Այս ապսեի մեջ ենք լցնելու, հա, Հակոբ ջան։ Ես ուզում եմ, որ լրի բացատրես, թե ոնց են ճաշակում նաև։ Այ մենք պատրաստելը ցուցադրեցինք, բայց նաև ուտելու ձև կա, չէ՞, ես կարծեմ, որ ինչո՞վ ոնց։ Ոմանք քթալով են ուտում, ոմանք բրդում։ Ոմանք բրդում լավաշիկներով խաշի նման։ Այդպես։ Չոր լավաշները կողքը, ով ցանկանա քթալով, ով ցանկանա չոր լավաշներով, ճաշակի, այո։ Ահա, այսպեսին է մեր կարշմի տեսքը։ Երբաց ժամանակ։ Երբաց ժամանակ այս տեսքը ունի, շատ լավ տեսք է։ Եվ նաև, ինչպես նշեցինք, բարեկամներ, ըստ ցանկության, ով կարող, ով ցանկանում է, կարող է սխտորով ճաշակել այս կերակրատեսակը, սխտորով եւ լավաշով խաշի նման։ Խաշի նման։ Կարելի է նմանացնել ազգական խաշին։ Խաշի տարատեսակ, ասենք։ Լավ։ Բարեկամներ, այսօր մենք Հակոբի օգնությամբ պատրաստեցինք մի կերակրատեսակ, որը բնորոշ է Վայքի տարածաշրջանին
Եվ շատ լավ է, որ բնորոշ է, եւ շատ լավ է, որ մենք այսօր պատրաստեցինք, որովհետեւ այս կերակրատեսակների մասին, այս կերակրատեսակի մասին կարող ենք մարտիկ կամ որ լսել են, բայց պատրաստման եղանակը չգիտեն։ Շատ օգտակար կերակրատեսակ է։ Հակոբ ջան, մեր հերոսատիտողների անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, որ օգնեցիր այս հիանալի կերակրատեսակը պատրաստեցինք, եւ կարծում եմ մեր հերոսատիտողները կփորձեն նաեւ իրենց ընտանիքներում պատրաստել։ Շնորհակալություն քեզ։ Եվ կուզենամ, որ էլի էլ ավանդական կերակրատեսակներ, եթե դու ունես մտքիդ մեջ, մի ուրիշ անգամ էլ հրավիրենք ու պատրաստենք։ Մեծ հաճույքով։ Շատ լավ, բարեկամներ, նորից շնորհակալություն, շնորհակալություն, որ մեզ հետ եք, եւ շնորհակալություն, որ շատ ակտիվ մասնակցում եք մեր բոլոր հաղորդումներին։ Ուզում եմ մեկ անգամ ևս նշել կարճ կերակրատեսակի բաղադրությունը, ուրեմն աղացված ընկույս, ալյուր, լոբի, սիսեր, նախորոք թրջված կամ խաշված, ոսպ, նախորոք թրջված, բլղուր եւ կարշամ բույսը, որը ինչպես նշեցինք, բնորոշ է վայքի տարածաշրջանի, սա վայրի ուտելի բույս է։ Եվ այսքանով այս հաղորդումը ավարտում ենք, բայց մինչ ավարտելը ուզում ենք նաեւ հիշեցնել, որ այս հաղորդման, մեր հաղորդման հովանավորն է Ստեփանագերդի կոնյակի գործարանը, իր գինիների բազմատեսակ տեսականիով, բարեկամներ։ Իսկ մեր ցանկությունն է, որ դուք լինեք առողջ եւ երջանիկ, եւ մեր ցանկությունն է, որ մենք միշտ անդրադառնանք մեր արմատներին։ Ստեսյուն, բարեկամներ։ Կարշում 100 գրամ, ոսպ 150 գրամ, բլղուր 150 գրամ, սիսեր 150 գրամ, լոբի 150 գրամ, ընկույս 200 գրամ, կաթ 50 գրամ եւ ալյուր 30 գրամ։ Բարի ախորժակ։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան և խաղողի չոր, կիսաչոր և աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս եւ այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։